COVID-19 հիվանդությամբ վարակված անձանց թիվը աշխարհում հասել է 697245-ի։ Հիվանդությունից մինչ այժմ մահացել է 33260 մարդ։ Հիվանդությունը տարածված է աշխարհի 203 երկրներում եւ տարածքներում, այս մասին է տեղեկացնում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Եվրոպայում գրանցված է հիվանդության մոտ 400,000 դեպք, նրանցից 100,000-ը գտնվում են Իտալիայում, որտեղ մահացությունների թիվը հասել է 11,591-ի։ Իտալիայում վերակենդանացման բաժանմունքներում է գտնվում մոտ 4,000 հիվանդ։ Իտալիայում կորոնավիրուսով վարակվածներից 8,358-ը բուժ աշխատողներ են, որոնցից մահացել են 63-ը։ Իսպանիայում ևս կորոնավիրուսի նոր դեպքեր հայտնաբերվում են հազարներով երկիր, որտեղ վիրուսը կրող անձանց թիվը հասել է մոտ 86,000-ի։ Ամենաշատը տուժել են մայրաքաղաք Մադրիդն ու Կատալոնիայի մարզը։ Մադրիդում մահացել է 3,392, Կատալոնիայում 1,410 հիվանդ։ Ֆրանսիայում վարակակիրների թիվը հասել է 44,550-ի, այստեղ մահացել է 3,024 մարդ։ Գերմանիայում COVID հիվանդությամբ տառապում է 57,300 մարդ։ Մեծ Բրիտանիայում COVID-19-ի 22,141 դեպք է գրանցվել։ Մեկ օրվա ընթացքում վարակակիրների թիվը այստեղ ավելացել է 2,619-ով։ Կառավարությունն այստեղ 75 միլիոն ֆունտ ստերլինգ է հատկացնում չարտերային ուղիներով իր քաղաքացիներին այլ երկրներից երկիր վերադարձնելու համար։ Ռուսաստանում կա հիվանդության 1836 դեպք, մեկ օրում նրանց թիվը ավելացել է ռեկորդային 302 նոր դեպքերով։ Կորոնավիրուսից այստեղ մահացել է 9 մարդ։ Նախագահ Պուտինի հրամանով երկրում հայտարարվել է մեկ շաբաթյա վճարովի արձակուրդ բոլոր քաղաքացիների համար։ Ճապոնիայում մահացածների թիվը հասել է 67-ի, 1900 վարակակիրների մեծ մասը մայրաքաղաք Տոկիոյում են։ Հնդկաստանում COVID-19-ից մահացել է 32 մարդ, մեկ օրում վարակակիրների թիվը 227-ով ավելանալով ընդհանուր թիվը հասցրել է 1251-ի։ ԱՄՆ-ում երկու շաբթի օրվա տվյալներով կա 160,200 վարակակիր, գրանցվել է հիվանդությունից 2,955 մահացություն։ Նյու Յորքի կենտրոնական զբոսայգում կառուցվել է բժշկական վրանային ժամանակավոր կլինիկա։ Մայրաքաղաք Վաշինգտոնում բնակիչներին հրահանգվել է դուրս չգալ տներից, հրամանը անտեսողները տուգանվում են $5,000 չափով։ Լոս Անջելեսում, որտեղ բաց էին միայն էական նշանակություն ունեցող խանութները, վերաբացվում են զենքի խանութները, որոնք ըստ դաշնային հրահանգի մտել են էական նշանակություն ունեցող բիզնեսների ցանկի մեջ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։